Արդարադատության նախարարության փորձագիտական կենտրոնում առաջին անգամ անցկացվել է ծխախոտի հումքի թութունի և պատրաստի արտադրանքի բուսաբանական ու քիմիական հետազոտություն։ Մասնագետների անուն ազգանունը դեմքը անվտանգությունից ելնելով չենք ներկայացնում։ Առաջին հայացքից թվում է, թե արտասովոր ոչ մի բան չկա, նույն ծխախոտն է, բայց արդեն մանրադիտական և այլ հետազոտությունների արդյունքում կհասկանանք, որ ոչ միայն պարունակում է ծխախոտի հույսի տերևներ մանրացված հատված, այլ նաև թուղթ, որը պատված է ծխախոտի մանրացված տերևներից։ Փորձագետն այժմ առանձնացնում է այն մասնիկները, որոնք բնորոշ չեն ծխախոտի տերևներին։ Հետազոտության ընթացքում պատրաստվում են պրեպարատներ, որի ժամանակ արդեն պարզ կլինի իր ոչ ծխախոտային Բուսաբանական հետազոտությամբ կպարզվեն թութունի որակական հատկանիշները, ինչպես նաև ծխախոտի համար չնախատեսված նյութերի առկայությունը, իսկ քիմիական հետազոտությամբ նիկոտինի որակական և քիմիական այլ նյութերի առկայությունը։ Նշված հետազոտության արդյունքներից այս պատկերից երևում է, որ փորձաքննությանը ներկայացված գլանակում առկայթղթի հատվածներում հայտնաբերվել է գլիցերին նյութը, ինչպես նաև թութունի մասնիկներում առկա նիկոտին նյութը։ Հետազոտությունն իրականացնելու համար փորձագիտական կենտրոնին դիմում են պայմանագրային հիմունքներով արտադրողները և ներմուծողները, նաև իրավապահ մարմինները քրեական վարույթների առկայության պայմաններում կամ մաքսանենգության դեպքերում։ Յուրաքանչյուր պատվիրատու միայն ինքն ունի հետազոտության եզրակացությունը ստանալու իրավունք։ Լիանա Խաչատուրյան, Ժիրայր Հավետյան, Լուրեր, 89.5